ըստ երևույթին կա մի հանգույց իրա կողմից իրականացված քաղաքական տեսանկյունով, որը ներկայացնելու դեպքում կամ հանրությանը տեղեկացնելու դեպքում ինքը կունենա լուրջ խնդիր առնվազն գոնե եկեղեցու կողմից։ Այսինքն այսօր միակ դիմադրության օջախը, միայն պայքարի օղակը, միայն պետության համար մտածող եւ Հայաստանի Հանրապետության բնակչության անվտանգության մասին մտահոգ կառույցը մնացել է եկեղեցին եւ բնականաբար այս դիմադրության օջախը ոչնչացնելու, կոտորելու եւ ջարդելու անհրաժեշտություն կա։ Սա խոսում են ընտրություններից, իսկ կարծում եմ, որ հարցը մինչև ընտրություն չի հասնի, ամենայն հավանականությամբ ինքը կմտցնի ռազմական դրություն, մինչև ընտրություններին կգնա։